Ձեզանից քանիսն են մտածում, որ մեր համայնքներում, դպրոցներում, ընտանիքներում առկա են բռնության դեպքեր։ Վերջերս այդ հարցը ինքս ինձ եմ տվել։ Հարցիս պատասխանը գտնելու համար որոշեցի համայնքում ինչ-որ սոցիոլոգիական հարցումներ իրականացնեմ բռնության դեպքերը բացահայտելու համար։ Պատրաստվեցին հարցաթերթեր։ Հարցաթերթը բաղկացած էր 22 հարցից։ Հարցվեց համայնքի 30 անդամ, 15 աշակերտ, 5 ուսուցիչ, 5 ծնող և 5 համայնքի բնակիչներ։ Հարցումներից պարզ դարձավ, որ համայնքում իրոք առկա են բռնության դեպքեր և բռնության դեպքերը նվազեցնելու համար որոշեցի, որ պետք է համայնքային քննարկում կազմակերպեմ։ Ուզում եմ ձեզ մի պատմություն պատմել։ Պատմությունը ինձանից 1 տարի փոքր մի աղջկա մասին է։ Նա անունը Լուսին է, ապրում է մայրիկի և եղբայրների հետ, ցավոք հայր չունի։ Եվ այդ փաստը կարծես նրա հասակակիցներին իրավունք է վերապահում նրան ծաղրելու, արհամարելու, և նա ոչինչ չի ասում, լրակյաց է։ Եվ դա սկզբում սովորական էր իմ համար, իսկ հետո ես հասկացա, որ դա բռնություն է, և դրանից էլ սկսվեց ամեն ինչ։ Ուզում եմ ասել, որ Հայաստանում առաջին անգամ երեխաների բռնության մասին խոսվել է 2003 թվականին, երբ հենց այդ թվականին էլ անցկացվեց սոցիոլոգիական հարցումներ, հարցվեց 2147 մարդ։ Այդ հարցումներից ևս պարզ դարձավ, որ Հայաստանում առկա են բռնության դեպքեր։ Հետազոտությունը թույլ էր տվել պարզելու բռնությունների պատճառները, և այդ պատճառներից մեկը այն էր ծնողների ալկոհոլի թմրանյութերի օգտագործումը, իսկ երկրորդը ծնողների պատանեկության տարիներին նրանց ծնողների կողմից իրականացված բռնությունը, որոնք նրանք համարում էին սովորական։ Եվ այսպիսով 2014 թվականի մարտի 29-ին Գորայք համայնքում կազմակերպեցի համայնքային քննարկում, որը նպատակ ուներ ծնողներին իրազեկելու երեխաների իրավունքները, իսկ վերջում մշակելու ռազմավարական քայլեր բռնությունների ձեռք մնալու մասին։ Հիշենք Պուբլիլիո Սիրիոսի խոսքերը. «Տնային բռնակալը մարդկանց մեջ ստրուկ է դառնում»։ Վերջում կավելացնեմ. «Բոլորս ունենք իրավունքներ, և պետք չէ դրանց բռնանալ, որովհետև նույն ձև կարող են պատասխանել ձեզ»։ Շնորհակալություն։